Սեպտեմբերի 2-ին նրանում է Արցախի անկախության հռչակագրի ընդունման 28 տարին։ Ինչ խորհուրդ ունի այն ձեզ համար, ինչ հիշողություններ ունեք դուք այդ օրերի հետ կապված կիսվեք մեզի։ Նախ ասեմ հետևյալը, որ դեռևս 1988 թվականին ոչ թե սկսվեց, այլ նա շարունակական բնույթ ունեցավ ազգային ազատագրական պայքարը եւ շարժումը։ Եվ ինչու՞ չէ, մենք օգտվեցինք ԽՍՀՄ սահմանադրության 53-րդ հոդվածը, այն է, որ ինքնավար միավորումների, դա թե ինքնավար մարզի, թե ինքնավար հանրապետությունների, թե ընդհանրապես խորհրդային հանրապետություններին հնարավորություն ստեղծվեց, որպեսզի յուրաքանչյուրը արտահայտվի, ձևավորի իր հանրապետությունը, իր անկախությունը։ Եվ մենք 88 թվականին բարձրաձայնեցինք դա ըստ ԽՍՀՄ սահմանադրության, բայց դրա դիմացմենք ադրբեջանի խորհրդային հանրապետությունից ստացանք պատերազմ, այն է, առաջին անգամ 1988 թվականի փետրվարի 22-ին, երբ որ Ադամի տարածքից այդ մեծ հարձակումը եղավ, ճիշտ է, ժողովրդը շատ կարճ ժամանակում կարողացավ ձևավորել իր տալ համապատասխան համարժեք հակահարված, եւ 88-91 թվականի ժամանակահատվածում Կրեմլը, այսինքն կենտրոնը, Լեռնային Ղարաբաղի հնարավոր մարզին արդեն իսկ տվեց հատուկ կարգավիճակ, մենք արդեն իսկ ադրբեջանին չէինք ենթարկվում մեր բարերով ասած, բայց չկարողացավ, այսինքն Կրեմլը պահել, Գորբաչովյան ռեժիմը պահել այն, ինչ նախատեսված էր, մենք առաջնորդվեցինք այդ ըստ այդ սահմանադրության, եւ խորհրդային միության փլուզումը, այսպես ասած, սկսվեց։ Լեռնային Ղարաբաղի հնարավոր մարզի բնակչությունը նույնպես համապատասխան մարզ խորհրդի որոշում կայացրեց։ Իհարկե ճիշտ է, այն ժամանակ միավորման, վերամիավորման հարցեր դրված Լեռնային Ղարաբաղի հնարավոր մարզ Շահումյանի շրջան, ենթաշրջանով, որը նույնպես կտրականապես, այսպես ասած, չընդունվեց խորհրդային միության կենտրոնի կողմից։ Եվ 91 թվականին արդեն, իսկ երբ որ խորհրդային զորքերը լքեցին Լեռնային Ղարաբաղի հնարավոր մարզի տարածքը, Լեռնային Ղարաբաղի հնարավոր մարզի բնակչությունը սկսեց ձևավորել իր իշխանությունները եւ պետական այն բոլոր կառույցները եւ ինստիտուտները, եւ մենք 92 թվականին արդեն սեպտեմբերի 2-ին ընդունեցինք անկախության հռչակագիրը, ճիշտ է, պատերազմական գործողություններ գնում, ասեմ ավելին, ոչ թե դա ավելի քան վնասեմել պատերազմական գործողության ժամանակ այդ հռչակագիրը ընդունել, այդ տեսեք, որ մեր ժողովուրդը կարողացավ այդ ծանր ժամանակահատվածում իր քայլը անել և ուրույն տեղ է գտնել աշխարհը այս փոքրիկ այն գյուղում, և մենք կարողացանք այդ անկախությունը հռչակել, ավելի քան արդեն իսկ մեր համար ստատուս ունեցող հանրապետության, այսպես ասած, կառուցվածքով, և ունեցանք պաշտպանության բանակը, այսինքն Լեռնային Ղարաբաղի հանրապետության, այժմ Արցախի հանրապետության զինված ուժերը, կառավարություն, բոլոր իր ինստիտուտներով։ Ես ուզում եմ պահից կամ առիթից օգտվելով շնորհավորել բոլոր նրանց, ովքեր այդ օրերին կանգնած էին դրա ակունքներում, դա միայն Արցախի հանրապետության տարածքում ապրող հայությունը կամ բնակչությունը չէր, ինչու եմ ասում բնակչությունը, որովհետև Արցախում հիմա էլ իհարկե միանշանակ կարող եմ ասել մոնոէթնիկ ազգ ենք, մոնոէթնիկ հանրապետություն է, թե Արցախի հանրապետությունը, թե Հայաստանի հանրապետության հանրապետությունը, բայց կային այլ ազգիներ, որոնք մեր հետ միասին կերտեցին, այսպես ասած, թե Արցախի հանրապետությունը, թե Հայաստանի հանրապետությունը։ Ուզում եմ բոլորին շնորհավորել և մեր ժամանակ գլուխ խոնարել նրանց առջև, արդյոք ափսոս, իհարկե, որ նրանք այսօր կենդանի չեն, մեր հետ չեն։ Նորից շնորհավորելու մեր բոլորին այս տոնի կապակցությամբ, իհարկե դա մեր համար շատ մեծ տոն էր, հավանաբար հայության, ինչու՞ չէ, արցախահայության, նրանք ովքեր ապրում են այս պահի դրությամբ Արցախի հանրապետությունում, և մենք ֆիքսեցինք իլուր աշխարհին, որ հայերը կարող են ունենալ իհարկե անկախություն, և մենք այսօր ունենք երկու հայկական հանրապետություն։ Դա մեր բոլորի հաջողության գրավականն է,
եւ երկու հանրապետությունների մենք կարգավիճակով կարողացանք 91-94 թվականին, ինչու՞ չէ մինչև 2016 թվականը, այսինքն ես սահմանում տեղ ունեցած Հայաստան Հանրապետության, Արցախի Հանրապետության սահմանում տեղ ունեցած առավել քան 2016 թվականի ապրիլյան այն լայնածավալ պատերազմը, երբ որ հարձակողական պատերազմ սկսեց Ադրբեջանը։ Եվ մենք կարողացանք այդ երկու հայկական հանրապետություններով ոչ թե դիմակայել, այլ համապատասխան, համարժեք, ոչ թե գնահատական տալ, այլ եւ մենք պրակտիկ կարողացանք ճնշել այդ մեծ, այսպես ասած, պատերազմը։ Պարոն Բարասյանյան, Նիկոլ Փաշինյանը վերջերս հայտարարեց, որ ինքը դառնացած է այն իրավիճակով, որով ինքը որպես վարչապետ ժառանգություն է ստացել Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման բանակցային գործընթացը։ Ինչպես կգնահատեք Նիկոլ Փաշինյանի կառավարության օրոք Ղարաբաղյան բանակցությունների վիճակը։ Նախ ասեմ հետևյալը, որ ես չգիտեմ Նիկոլ Փաշինյանը ինչի վրա է դառնացած, այն ինչ կար բանակցային սեղանին, իհարկե չէինք կարող անձամբ ես իմ ազնական կարծիքը ասեմ, ոչ չեմ կարող գնահատական տալ այն փաթեթին, որը իհարկե միանշանակ դահայանապաստ է, բայց պետք է շարունակել այդ բանակցությունները, եւ ինչ դառն կամ ինչպես նշում է Նիկոլ Փաշինյանը, ժառանգություն է հասել, կարող եմ ավելին ասել, 2016 թվականի ապրիլյան դեպքերից հետո Հայաստանի եւ Արցախի Հանրապետության դիվանագիտական, այսինքն քաղաքական իշխանությունը կարողացավ հասնել այն է Սանկտպետերբուրգի, Վեննայի եւ Ժնևում արձանագրված, հաստատված, որ ուժի չկիրառում, մշտական դիտարկման տեղակայումը պետք է Նիկոլ Փաշինյանը շարունակեր այդ բանակցությունները։ Ես գտնում եմ, որ Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությունը իրականությանը չեն համապատասխանում, եւ ավելին ասեմ, նրանք ձախողել են, քանի որ դրանք դուրս են մղվել բանակցային գործընթացից։ Լրատվամիջոցներում շատ է շրջանառվում վարկածը, որ անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնից ձեր հեռանալը Հայաստանի նոր իշխանությունների ցանկությունն է եղել։ Թեև Հայաստանի եւ Արցախի իշխանությունները պաշտոնապես հերքում են այդ լուրերը, այսօր մտահոգություն է հնչում, որ Արցախյան ազատագրման պայքարի հերոսների հեղինակազրման տենդենս կա։ Դուք կիսում եք նման տեսակետը, միտում կա։ Ճիշտ ասած, կա այդպիսի մտահոգություն, միանշանակ ասեմ, որ այսօր Հայաստանի Հանրապետության ցավը պետք է նշեմ, ներկա իշխանությունները արժե համակարգային ճիշտ վերատականներ չի տալիս, եւ այն արժե համակարգը, որ մենք ստեղծել ենք, այն է, նորից եմ կրկնում, դա համայն հայության հաղթանակներն է Հայաստանի անկախությունն, ամառանալ Արցախի Հանրապետությունը պատերազմական գործողությունների ժամանակ նա միայն արցախցիները չէ մասնակցել, մենք յուրաքանչյուր քաղաքացու պետք է ճիշտ գնահատական տանք, նրանք, ովքեր նամանավան մասնակցել են այդ մարտական գործողություններին, եւ մենք տեսանք 2016 թվականի նոր սերունդը տեսա, որ մենք կարող ենք եւ արժե համակարգային այսպիսի գնահատականներ տալով Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, սա իհարկե բացասական է անդրադառնում, իհարկե եղել են Արցախի եւ Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանությունների մեջ այդպիսի տարաձայնություններ, հա դրան պատասխանը ես չէ, որ պետք է տամ, դրան պատասխանը պետք է տա Արցախի Հանրապետության նախագահը եւ Հայաստանի Հանրապետության վարչապետը, եթե եղել են տարաձայնություններ իմ մասով, բայց ասեմ ավելին, ես ազատման դիմում չեմ գրել, ես ազատվել եմ Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրով։ Եվ այսօր մենք տեսնում ենք, որ Արցախի, ոչ թե Արցախի, այլ Հայաստանի Հանրապետության իշխանությունները թույլ են տալիս, կարող եմ ասել, եթե ոչ ավելի, քան իրենց մեծ մասնակցությունն ունեն, երբ որ հասարակ քաղաքացիները կամ ինչ-որ քաղաքական ուժեր սկսում են գնահատականներ տալ պատերազմական գործողությունների մասնակիցներին, հրամանատարներին, նամանավան գեներալներին, ես խորհուրդ կտայ ընդհանրապես հեռու մնալ նման քաղաքականությունից, որտեղ դա վտանգավոր է, այն չէ, եթե մենք այսօր խոսում ենք ինչ-որ մեկ գեներալի կամ երկու գեներալի մասին, որ երբ որ ասենք ժամանակին մենք չգիտենք դա դատարանների ինչ որոշում կկայացի այն գեներալների նկատմամբ, որոնց նկատմամբ հարուցվել են քրեական գործեր,
մենք չպետք է իրողությունից առաջ շարժվենք, ենք նաք համապատասխան գնահատական, գնահատականները կտան դատարանները եւ այն գեներալները, որոնք իհարկե հանցագործություն են կատարել, պատասխան կտան, բայց 1, 2 կամ 10 գեներալի անունով փնովել բոլոր գեներալներին կամ բոլոր հրամանատարներին, առնվազն դրանք իրավունք չունեն իշխանությունում գտնվել։ Դա վերաբերում է բոլոր նրանց, իդեմս Նիկոլ Փաշինյանը։ Եթե Նիկոլ Փաշինյանը թույլ է տալիս եւ շարունակում է այդ գործընթացը, ուրեմն կարող ենք ասել, այդ ծրագիրը հենց ներկայացնում է Նիկոլ Փաշինյանը։ Եվ նրա գլխավերում կանգնած է Նիկոլ Փաշինյանը։ Ես բազմաթիվ անգամ անդրադարձել, հիմա էլ կհորդորեի Նիկոլ Փաշինյանի նախ զերծ մնալ, այնուհետև գնահատականներ տալ այդ մարդկանցը, պատասխանատվության ենթարկել այդ մարդկանցը, որոնք խոսում են սերմացու գողացող ինչ-որ գեներալների մասին են խոսում, որ դա բարձրաձայնել է Նիկոլ Փաշինյանը։ Եվ դուք բոլորը տականատես եղաք, երբ որ մայիսի 19-ին Երևան քաղաքում ինձ կառնացնում են ոստիկանության, այսպես ասած, ծառայողները, նրանք մոտորապես մի քանի էկիպաժ էին, բոլորը զինված, և Հայաստանի Հանրապետության իշխանությունները, ես որպես քաղաքացի նախ, որպես մարտական գործողությունների, պատերազմական գործողությունների մասնակցած, ես հասարակ զինծառայող կամ զինվոր չեմ եղել, ես եղել եմ ասկերային պաշտպանական շրջանի հիմնադիր հրամանատարը, դեռևս 1988 թվականի փետրվարին, երբ որ թարզակումները եղել են ասկերանը, ես եմ դրան, այսինքն ղեկավարը եղել, որոնք մենք որսորդական հարացար համապատասխան գործողություն են կատարել եւ այդ, այսպես ասած, հարձակումը կասեցրել։ Ես եղել եմ այն եզակի հրամանատարներից, որոնք որ պատերազմական գործողությունների ժամանակ տարբեր ուղղություններ ղեկավարել են, տարբեր ճակատներ։ Ես եղել եմ այն եզակի գեներալներից, որը համոզված եմ, վստահ եմ, որևէ մեկը ոչ թե իրավունք չունի, այլ չի կարող ասի, որ ես պետությունից, բանակից ընդհուպ մեկ լումայում գողացել։ Եվ որպես անվտանգության խորհրդի քարտուղար այդ օրը, մայիսի 19-ին, այդպիսի ոտնձգություն է կատարում Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը, ճիշտ է, չեմ բարձրաձայնել, սպասելով, որ կգա ժամանակը, որ Հայաստանի Հանրապետության պատգամավորները նա վերաբերում է հենց առաջի դեմքին, ընդհուպ ինչու՞ չէ Հանրապետության նախագահի, այսպես ասած, ի պաշտոն է, որ պետք է օրոպե առաջ պատասխանատվության ենթարկեն այն անձանց, այն կառույցին, այսինքն ոստիկանական կառույցին, որոնք անօրինություն են կատարել իմ վրա, իմ դեմ, ես որպես քաղաքացի, որպես գեներալ, որպես անվտանգության խորհրդի քարտուղար։ Առ այսօր ես չլսեցի որևէ պատկան ամանամատ Հայաստանի Հանրապետության վարչապետի, այսպես ասած, շուրթերից, որ որևէ գնահատական տալ։ Իմ գնահատականը հետևյալն է, ասել եմ, ժամանակը կգա, կասեմ։ Կարող եմ հիմա բարձրաձայնել, որ դա Հանրապետության վարչապետի կազմակերպածն է, եթե ոչ, ապա Հանրապետության վարչապետը պետք է պատասխանատվության կանչի, անցկացնի ծառայողական կամ հետաքննություն անցկացնի եւ պատկան մարմիներին, որտեղ դրանք կատարել են անօրինականությունը, որևէ մեկին իրավունք չի վերապահում ըստ օպերատիվ լուրերի, երբ որ ինձ հարցնում են, ով է մեքենայի տերը։ Սկզբից ինձ հարց ասում են, որ կա օպերատիվ տվյալներ, որ ձեր մոտ եւ ձեր մեքենայում կա ապօրինի զենք զինամթերք, բառացի ձեր եւ ձեր մեքենայի մոտ եւ մեջ, եթե օպերատիվ, այսպես ասած, տվյալները եղեն, նախ չգիտեն մեքենայում քանի հոգի է նստած եւ չգիտեն մեքենան ում է պատկանում եւ չգիտեն մեքենայի վարորդը ով է։ Ես հարց տվեցի այդ խմբի ղեկավարին, բայց ինչու եք ինձ հարց տալիս, երբ որ ձեր օպերատիվ այդպիսի տվյալներ կա։ Այսինքն կարող եմ ասել, փորձ է կատարվել, որպեսզի, այսպես ասած, շագերտները, երբ որ հիմա ընդունված ասֆալտին փռեն, հեղինակազրկեն, ինչ որ, այսպես ասած, հեղինակություն ունեցող մարդկանց։ Ես շատ թեթև եմ տարել այդ դեպքը, դրա համար, որովհետև իմ դիմացինը, այսինքն ես այդ ծառայողներին
իհարկե նրանք իրավունք չունեին անօրինական գործողություններ անելին, նրանք ովքեր կատարել են կան գործողության ընթացքում եղել ընդ, որտեղ պետք էր համապատասխան փաստաթուղթը լիներ, այն է դատարանի որոշումը։ Ես համարյա երկու և ավելի ժամ կաղնեմ, ես թույլ չեմ տվել որևէ խուզարկություն անել ոչ ինձ, ոչ էլ այն մեքենան, որի մեջ գտնվել են, որտեղ դա օրենքի պահանջ էր։ Եվ պատկան մարմինները չկարողացան այդ օրենքի պահանջով բերեն համապատասխան փաստաթուղթը, այն է դատարանի որոշումը։ Եվ բոլորս միասին ականատես եղան այն, որ այնպես չէ, որ բոլորին կարելի է փառել ասֆալտին։ Ընտրությունների ընթացք Արցախում լարվածության կարիք կանխապես մեկ, ճիշտ ասած ես չէի ասի լարվածություն, իհարկե միանշանակ ասեմ ավելին, որ կա նամանավանդ մի քանի ամիս առաջ, երբ որ մարդիկ կամ անհատներ կամ կուսակցության առաջնորդներ կամ քաղաքական գործիչներ հայտարարություն են արել ես մասնակցության մասին, թե ազգային ժողովի նամանավանդ հանրապետության նախագահի որպես թեկնածու առաջադեմ, այսինքն նախագահական ընտրությունը մասնակցելու կար, ես դա բոլորին այսպես ասած հորդորել եմ, որ դա վաղ է դրա մասին խոսել, դրա մասին հայտարարություն, ես էլ եմ հայտարարություն ասել, որ չի բացառվում, որտեղ ես տարբեր քաղաքական կուսակցությունների հետ, այսինքն արդարություն կուսակցությունը առաջարկություն է արել, իմ հետ հանդիպել է, քննարկել է, դեռևս նմանատիպ որոշում գոյություն չունի արդարություն կուսակցության կողմից, կան կուսակցությունների իհարկե, որ նրանք էլ իմ հետ, այսպես ասած, այդ կոնսուլտացիաները արել են, բայց այն է ըստ համանդրության, որ յուրաքանչյուր քաղաքական ուժ գրանցված, այսինքն գործող կուսակցությունները համանդրության պահանջ է, որպեսզի անցկացվի համագումար և համագումարում համապատասխան առաջարկություն անվի այն մարդու, որը կլինի ապագա նախագահի թեկնածու Արցախի Հանրապետության նախագահական ընտրությանը մասնակցելու համար։ Առ այսօր որևէ այդպիսի Արցախում վերաբերող բոլոր նրանց, ովքեր հայտարարություն են արել, որ չի բացառում կամ մասնակցելու են Հանրապետության Արցախի Հանրապետության առաջիկա նախագահական ընտրությունների որևէ կուսակցության ձևաչափով համապատասխան նմանատիպ որոշում դեռևս չկա, նույնը վերաբերում է ինձ։ Եվ ասեմ ավելին, որ դա Հայաստանի Հանրապետության նամանատ 1.5 տարի առաջ այսպես կոչված այդ վերջին զարգացումները տեղափոխվեց Արցախի Հանրապետություն, որը ճիշտ ասած ես գնահատում եմ վտանգավոր, նամանավանդ երբ որ վերջերս Հայաստանի Հանրապետության կառավարությունը նման համապատասխան որոշում է կայացնում, ինչ որ հասարակական կազմակերպությունների գումար է տրամադրում, որպեսզի կատարեն դիտարկում, այսպես ասած, ես կարճ բառերով ասեմ, Արցախի թե թիմ, թե ազգային ժողովի, թե նախագահական ընտրությունները, մի կարճ բառով կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները առ այսօր կատարված բոլոր ընտրությունները, թե թիմ, թե համապետական ընտրություն, դրել են խիստ կասկածի տակ։ Դա շատ վտանգավոր է, և Հայաստանի Հանրապետության իշխանությունները իրավունք չունեն, բառից բուն իմաստով, իրավունք չունեն խառնվել Արցախի Հանրապետության ներքաղաքական հարցերին։ Նույնը վերաբերում է Արցախի Հանրապետության իշխանություններին չխառնվել Հայաստանի ներպետական ներքաղաքական հարցերին, որը կարող եմ ասել երբևիցե ընտրություններին Արցախի Հանրապետության իշխանությունները չեն մասնակցել Հայաստանի Հանրապետության թե թիմ, թե համապետական ընտրություն։ Սա շատ վտանգավոր քայլ է, և այն հասարակական կազմակերպությունները, որոնք սնվում էին դրսից, մենք տեսանք 1.5 տարի առաջ ինչով են զբաղված և առայսօր ինչով են զբաղված, և վստահաբար կարող եմ ասել, որ Արցախի Հանրապետության ապրող բնակչությունը բոյկոտելու են այդ հասարակական կազմակերպություններին, օրը կգա, դուք կտեսնաք, որ բոյկոտելու են, որտեղ դա խիստ կասկածի տակ են դրել մեր սահմանադրությունը, մեր այն ստատուսը, որ մենք հայտարարել ենք դեռևս 28 տարի առաջ
Այն է սեպտեմբերի 2-ին Արցախի Հանրապետության հռչակագիրը։